Մերոնք գետը եմ կայքի եթերում, ես շարունակում եմ, մերոնք շարքը բալև ձեզ։ Եվ այսպես այս ընթացքում դադարները մի քիչ հաճախակի են լինում, պատճառներ կան, պատճառները բոլորիս համար են, եւ հարազատի կորուստ է լինում, եւ ընկերոջ, եւ մենք կրվում ենք, մենք պատերազմի մեջ ենք, դա օրինաչափ է, եւ պիտի կրվենք։ Ըստ էության մեզ ներքաշում են մի պատերազմի մեջ, որը, այո, ինչպես ասում են, երրորդ համաշխարհայինի սկիզբը կարող է դառնալ։ Մենք չենք կրվում սոսկ Արցախի որևէ տարածքի համար, մենք կրվում ենք մարդկության համար, իրականում հենց այդպես էլ կա։ Մեր հետ կրվում են միջազգային ու համաշխարհային տերորիստները, այսպես ասած հանրահայտ մարդասպան մարդիկ, ում վարձել են մեր հարևանները, ում հոգևոր հովանավորը տարիներ շարունակ, դարեր շարունակ գուցե եղել է Թուրքիայի պետությունը, եւ հիմա հայտնվել է մի Խենթուխելար ինչ-որ մեկը, մի Էրդողան, ու ասում է մի խոսքով, մեզ Թուրանը մենք պիտի իրականություն դարձնել։ Բա թուրքիզմի ծրագիրը, եւ իհարկե աշխարհը այս պահին իր ձայնը բարձրացնում է, բայց ցավոք սրտի ճիրաններում սկիզբը առաջինը մենք ենք, նորից ու նորից ճակատագրի բերումով մենք պիտի կանգնենք մարդկության պատուհասած աղետի առաջ, առաջինը մեզանից պիտի սկսի, եւ վստահ եմ, որ մենք պատվով դուրս կգանք այս իրավիճակից, ու այսպես պատերազմ է։ Ես իմ նախորդ մի քանի տող էի գրել, թե մեզ ծագեր կա տվեք, մեզ ուրիշ ոչինչ պետք չի։ Խոսքը համահայկական հիմնադրամին փոխանցումներ անելուն է վերաբերում։ Այդ գումարը ոչ Սուրեն Սարգսյանինն է, ոչ որևէ մեկին է, այդ գումարը փամփուշտի գումար է, տվեք մեզ ծագեր կա, օգնեք աշխարհի հայություն, որպիսի մենք կարողանանք այս կռիվը պատվով տանել։ Մեզ այս պահին ավելին պետք չի, մեզ պետք է չզրկվել մեր կռվելու հնարավորությունից։ Հիշում ենք, ես հիշեցրի իմ գրառումներից մեկի մեջ, մեր պապերն ու տատերը եկել ու պատմում էին, շատերին է շշնջացել, այ բալես, որ գնաս հանկարծ, հարս են գնի ոտը, այ ինտուն ես ինչ տեղնա, այ են պատի են ինչ պահոցից, կարող ես, որ բացես, ինտեղ 20 ոսկի ունեմ, գնաց, եւ ոսկին, եւ երկիրը, շուն ու գելի բաժին դարձավ, ու այսօր այդ շուն ու գելերը նորից շարունակում են իրենց շնային մոտեցումներն ու քաղաքականությունը, նորից մենք պատերազմի առաջ ենք կանգնած, ու քանի որ մենք պիտի հաղթենք, իսկ այս մասի կասկած չկա, մեզ պետք է մեր զենքը, մեր փամփուշտը չկտրվի, այնպես որ աշխարհասփյուռ հայ է, սա շատ կարևոր է, հետո չհիշենք, թե որս որտեղ ինչ ունեինք։ Այսքանը ուրեմն կրվի, կրվի երևույթի մասին, պապերի պահած ոսկիների եւ այլնի մասին։ Հիմի գանք մեր իրականություն, մեր տղերքը առյուտի պես իրոք պաշտպանում են, մեր տղերքի հոգիները որ զոհում են այս պահին, արծիվների հոգիներում են տեղավորվում, հավատացեք ինձ, այդ արծիվները ճախրում են մեր տղերքի հոգիներով, ճախրում են ու հսկում մեր երթը, ու մենք հաղթելու ենք։ Չեմ ուզում սրտաճմլիկ խոսքեր ասել, պատերազմը ինչպես պատերազմ, այդպես էլ լինում է, մենք պիտի պինդ մնանք, մեկիս տղան է, մյուսիս օրեղբայր է, մյուսիս չգիտեմ քեռին, մորքուրը, եւ այսպես շարունակ, բայց սա է մեր գոյատևման բանաձևը, այլ բանաձև դեռ մարդկությունը չի ստեղծել։ Եթե հարևաններդ վայրի են, եթե հարևաններդ անպայման ուզում են տիրանալ քո ունեցվածքին, պիտի պայքարես դրա համար, այս դեպքում այնքան վայրի են, որ պիտի սպանես, որպեսզի քեզ չսպանեն, ուրեմն իզեն նորից ու նորից։ Հիմա ես չեմ կարող ինձ թույլ տալ պատերազմում տեղի ունեցող ինչ-որ իրավիճակներից ես պատմել, ուր ենք ասել, ինչ են կարել, մի բան ակնհայտ է, մեր բազուկը, մեր տղերքի բազուկը չի դողում, մենք մեր կռիվն անում ենք, վստահ ենք սահմաններում ամեն ինչ կարգին է, հետ ենք վերադարձել բոլոր կորուստները, շարունակությունը կասեն, այսպես ասած, պետական, պաշտոնական մարմինները, եւ պետք է հետևել պաշտոնական լրատվությանը, սա շատ կարևոր է, քանզի ինչ-որ մեկը կարող է ոչ թե վատություն անելու իմաստով, այլ մի տեղեկատվություն հասցնել առաջնագծից, հետո պարզվի սուտ է, բայց այդ սուտը քանի ընտանիքի վրա ինչ կարժենա, պիտի շատ ուշադիր լինենք, շատ զգոն լինենք, եւ հավատացեք, շատ չի մնացել, մեր տղերքը իրենց գործ տանում են, փառք ու պատիվ մեր տղերքին։ Հիմա գանք
Կրվից հետո ասաց խոսքի, ասում են հերոսները շատ անում են։ Արցախյան առաջի պատերազմից հետո, էլ որտեղից ասես, ինչ հերոսներ չհայտարարեցին։ Պարզվեց, որ Շուշին գրավել է ազգի կեսը։ Կոնկրետ ազատագրողների, կոնկրետ գործ անողների հետ կապված խնդիրներ առաջացրեցին։ Հայտնվեցին չակերտավոր, այսպես ասած, հերոսներ և հարամեցին մեր հաղթանակը։ Կրվի ընթացքում տարիներ առաջ խոսակցությունները չէին դադարում։ Այն ժամանակ էլ, այսպես ասած, մուտիլովկա անողներ կային։ Այլա դես Լևոնը ծախեց, հետո չգիտեմ, սա ծախեց, հիմա հերթը հասել է Նիկոլ Փաշինյանին, որ հատե գիտեք, Նիկոլը ծախում է, մենք ստեղ մսաղացենք։ Այսպիսի արտահայտություն էին այլ, որի մասին գրեց երկրի վարչապետը, և բնականաբար հատուկ ծառայությունները զբաղվում են այդ մարդուկներով։ Ինչու են անում, ինչ խնդիր կա։ Ես առաջիններից մեկն էի, որ բարձրաձայնեցի, թե այդ որ հորթը թույլ տվեց, հանցագործը հասնի Արցախ։ Ով էր Քոչյան Ռոբերտը կամ Սերժ Սարգսյանը, ինչ իրավունք ունեին, այս պահին են մարդիկ, ովքեր թալանել են, գնան հասնեն այնտեղ։ Դա քիչ է Հրայր Թոմասյանի եղբայրը, թե քույրը, հա, Անժելա Թոմասյանը, ոչ այլ ոչ պակաս, թե այ Քոչյան Ռոբերտը իր միջնորդությամբ, իր միջամտությամբ, ահռելի զենք, բան, ռուսները մեզ տվեցին։ Մինչ այս ամբեղսունակությանը անդրադառնալը, ասեմ, հայ-ռուսական հարաբերությունները այս պահին ամենաբարձր մակարդակի վրա են։ Պարզապես մի տարբերությամբ, ոմանց համար բարձր մակարդակ նշանակում էր ցարի հետևից կախ լինել, մի ուրիշի համար արժանապատիվ կռիվ, մեր համար արժանապատիվ հարևանություն, արժանապատիվ բարեկամություն, և այդ բարեկամությունը պիտի հաղթի, հաղթելու է մեր բարեկամությունը, այո, և արժանապատիվ, պետք չի, ոմանք Կիրովաբադի բաղնիքներում մկրտություն ստացան, հետո ժամանակին Հեյդար Ալիևին, Հայր Ալիևին, հա, այսպես ասած, աղջիկներ ու նարգիլներ էին մատուցում, և նրանց համար բարեկամությունը նարգիլե մատուցելը մնաց, բայց դա մեր այսօրվա իրականության հետ ամենևին կապ չունի։ Բայց ինչի ասում այս աղջիկը, հա, Քոչարյանի շնորհիվ, ես ճիշտ ասած չէի ուզում այդ ոչինչներին անդրադառնամ, բայց եկեք մի փոքր էլ նայենք, էլի, այսպես, ինչ է կատարվում։ Իլհամ Ալիևը նեղացել է, ասում է 30 տարի ինձ խոստանում են, որ պիտի տան, ով է խոստանում, այս երկու ոչ մի բանը, ինչպես էին խոստանում, իրենց տարբեր, այսպես ասած, բանաձևումներով, Կազանյան սկզբունք, Մադրիդյան սկզբունք, որտեղ ասել էին նրան, թե Կելբաջարը ամբողջությամբ պիտի ազատագրվի, խրախուսվում է հայության ընտեղից դուրսանումը, Լաչինի գյուղերը պիտի տան մի արահետեր մնալու, սա արել են այն մարդիկ, հիմա ասում են իրենց միջնորդությամբ ահագին բարի գործ է կատարվել։ Մեր ամեն զոհված տղայի համար, այդ Սուրբ Արյան համար պատասխանատու են այս երկու ոչ մի բանը, ովքեր բարիս ուղիղ իմաստով զրոյացրին մեր ռազմական զինուժը, զորուժը, ինչի նկատի ունեմ, Հեյդար Ալիևը բերեց, լցրեց իր պահեսները զենքով, Ռոբերտն ու Սերժ Սարգսյանը թալանեցին մեր զինապահեսներ, այսինքն այդ փողերը կերան։ Ես ուզում եմ մի պատմություն հիշեցնել, 13 թվականին Սամվել Բաբայանը մի նամակ էր գրել Սերժ Սարգսյանին, թե լսի, այ խաղամոլ, խաղամոլ ինքը չէր գրել, ես եմ ասում, այդ որ գնում ես 50 միլիոններ է սկրվում Բադեն-Բադեններում, թշնամին առնում է հարձակողական այս զինատեսակները, մենք պիտի պաշտպանողական դրա պատասխանը առնենք, դրեց տակը ու նստեց, 16 թվականին դուք պատկերացնում եք, եթե հարձակվեին այս ուժով, ինչ էինք ունենալու, էլի փառքածու, բայց երկու տարում հնարավոր չի ամբողջական, այսպես ասած, զինվել, հնարավոր չէ ավելի լուրջ պաշտպանություն ստեղծել, փառքածու մենք հիմա ունենք փայլուն պաշտպանություն, և մեր հրամանատարները բավականին խոհեմ են և լավ ռազմավար են, այո, կարողանում են թշնամուն ծուղակը քաշել և արաքսը լցնել, պատկերավոր ասած, ու ճիշտ են անում, և այդպես էլ վարվելու ենք նրանց հետ։ Այսպես, դավաճանների փնտրտուքը ոմանք արդեն սկսել են իրենց վախից գոռալ, թե Նիկոլ Փաշինյանը վհուկների որձ է սկսում, վհուկների որձ սկսելու կարիք չկա։ Այն երկու ոչ մի բանը միլիարդավոր դոլարներ են տարել, և ինչ-որ մեկը գրում է, ոյ, չգիտեմ, ես ինչ, Բելա Քոչարյանը 5 միլիոն դրամ է տվել, 5 միլիարդ տարել եք, ես ազգից 5 միլիոն դրամը տալիս եք, ինչ անենք, ձեր հարսների, պեսեքի համար
չգիտեմ կղզիններ ու էսը այն նկարել։ Ձեր մեջ հայրենի կա գոյություն ունի, այո, դուք իրավունք չունեիք Արցախում գտնվելու, դուք պիտի հիմա բանտում լինեք եւ ձեր գումարները, որ տարել եք մեզանից, այդ գումարները պիտի վերադարձնեք։ Դա մեր հալալ քրտինքն է, այն զինվորի փամփուշն է։ Մի խոսքով, ունենք այն, ինչ ունենք, պատերազմը հաղթում ենք ու հաղթելու ենք, այստեղ երկրորդ կարծիք չկա, մենք պիտի ուսուսի տանք, բայց բոլոր այն մարդիկ, ովքեր Հայաստանի Հանրապետությանը վնաս են տվել, սա պետական դավաճանություն է, կերել են զինվորի փողը, հացը, այսպես ասած իրենք են հարստացել, այդ մարդիկ պիտի լավոր չունենան։ Բայց նախ հաղթանակը, նախ կենտրոնանում ենք հաղթանակի վրա, փառք ու պատիվ մեր տղերքի, ցավում եմ մեր զոհված երեխեքի համար, մեր հրետանավորն էլ զոհվեց, մեր ընկերների երեխաներն էլ են զոհվում, ամեն մի զանգից մեր սիրտը կուչ է գալիս, ամեն մի հայացքից մենք հարցականացնում ենք, հը, ինչ կա։ Այսպիսին է պատերազմի դառն իրականությունը, բայց հաղթանակի բերկրանքը միասին վայելելու ենք։ Լավ կացեք, կհանդիպենք։